Գուզեմ սկսել հարցնելով ինչպես կփափակիկ ձեր կյանքը ապրել ինչպես անցիկ որ գսեն մենք քրիստոնյա ենք ինչպես կփափակենք մեր կյանքը ապրել մեր կյանքը որ հիմա գաբրինք վգայություն մեդերոջ Գիտեք ինչու Աստված գուզե որ իր եկեղեցին ադոնք որ գսեն որ իրեն քրիստոնյա են վերստին դնված են լույսին մեջ քալե Աստված գուզե որ մենք սուրբ կյանք մը ապրենք մաքուր կյանք մը ապրենք կյանք մը որ անդադար ձևով գսրփվի Իմ հարցումը ցեզի գիտեք ինչու Շատ մը բաժաներ կան Բայց ման քան մի հատ բիդի շեշտենք այսօր Աստված գուզե որ իր եկեղեցին սուրբ ըլլա որտեվ ինքը սուրբ է Մենք որ որթեքրված ենք Մենք որ Աստուծմե որթեքրված ենք որ իրեն գվգայենք Երբ մարդիկ մեզի կդեսնան պետք է ոչ միայն մեզի դեսնան բայց պետք է Աստված դեսնան մեր կյանքին մեջ են Եվ Աստուծո գամքն է որ իր եկեղեցին սուրբ ըլլա Մանավանդ ադոնք որ իրեն գսիրեն եւ գուզեն իրեն հետևիլ Մեր առաջին PowerPoint-ը Ետ չեմ գիտե ունինք Բեդրոս առաջին գլուխը 16-րդ համարը գշեշտե Բեդրոս առաջին գլուխը Գամ առաջին նամակ Բեդրոսին առաջին գլուխը 16-րդ համարը գշեշտե Վասնձի գրված է Սուրբ եղեք քանզի ես սուրբ եմ Ասի ասված գսե ասգա Սուրբ եղեք որտև ես սուրբ եմ Երկրորդ բաժարը ինչու ասված գուզե որ իր եկեղեցին սուրբ ըլլա եւ մաքուր ըլլա Ասված գիտե հաջիկ մդի կրեք ասիգա Ասված գիտե որ աս աշխարհին մեջ Անգարելի ծևով հաղթություն պիտի ունենանք մեր կյանքին մեջ, եթե անհավատներու պես ապրենք։ Եթե մենք իբր հավատացյալ անհավատի պես ապրենք, անգարելի ծևով հաղթություն կրնանք ունենալ մեր կյանքին մեջ։ Աս աշխարհին նեղության մեջ, մեր դժվարության մեջ, դարբեր մեղքերուն արջև, աս գործնված աշխարհին մեջ, սատանական հարձակումներուն թեմ, Աստված օծած է հավատացյալները իր սուրբ հոգիով, որբեսի ավելի զորություն ունենանք, որբեսի հաղթություն ունենանք, զանազան դժվարության առջև, զանազան փորձանքի առջև, զանազան փորձառության առջև, զանազան հարձակումներու առջև։ Երկրորդ Դիմոթեոսի նամակին մեջ առաջին գլուխը 7-րդ համարը Երկրորդ Դիմոթեոս առաջին գլուխը 7-րդ համարը գրված է Վասնձի ասված մեզի երկչոդության հոգի չդվավ հաբա զորության ու սիրո եւ վսկաստության Սիրելիներ Աստված գուզե որ իր եկեղեցին սուրբ ըլլա Անդադար ծևով մաքրվի, որբեսի հաղթություն ունենանք աս աշխարհին մեջ։ Եդսեմ, ինչպես գուզեք հաղթություն ունենալ աս գործնված աշխարհին մեջ, եթե չի հաղորդակցվիք Սուրբ Հոգին հետ, որբեսի զորություն ունենաք, որբեսի մաքուր, արդար, ճիշտ կյանք մը ապրիք Աստծո աչքուրեն առջև։ Եվ երրորդ օրինակը կամ երրորդ բաժարը միան երեք հատ պիտի տեսնանք այսօր ինչու Աստված գուզե որ իր եկեղեցին սուրբ եւ մաքուր լա Սիրելիներս ավելի քիչ որ մենք մեծնանք մեր սրբության մեջ sanctification ավելի որ մենք իբր հավատացյալ գահաղորդակցվենք մեղքին հետ կամ մեղավոր կյանքի մեջ ավելի մեծ
gap mgalla մեր եւ Աստուծո հետ gap հասկացաք բաժանում ավելի մեծ է բաժանումը մեր եւ Աստուծո հետ Սիրելիներս Աստված սուրբ է եւ իր փափակը որ հաղորդակցվի որուն հետ հավատացյալներուն հետ բայց երբ մենք շատ սպառ ենք մեղքի մեջ ապրիլ Աստված շատ սպառ գլա իր հոգին միջոցով մեզի ապաշխարության բերե եւ մեզի իրեն ավելի քաշե քան թե անհարաբերությունը մեծն է մեր հետ ասի պիտի գտնեմ որև շատ դժվար է միտքս հասկացնեմ երբ հավատացյալը մեղքի մեջ գաբված է կամ մեղավոր աշխարհի մեջ գուզե ապրիլ եւ հաջիկ ունենալ սուրբ հոգին շատ սպաղ գլա իրեն ապաշխարության յետ փերել եւ իրեն թեպի իրեն քաշել քան թե անհարաբերությունը մեծնել գահսկնակ Աստված բիդիչիսեմ Աստված ինչ գուզե կամ չուզեր անել բայց դերը գահսկնա եւ գները Աստված չուզեր սպաղվիլ որ իր եկեղեցին անդադար ծևով թեպի իրեն քաշեսի հերիկա ասմեղքով խաղաս հերիկա ասմերք չուզեր ադիկանել գուզեսել յալա եգուր մեծնանք միասին եգուր մեծնանք միասին եգուր մեծանք եգուր հաղորդակցվենք եգուր առաջնորդեմ քեզի եգուր զորացնեմ քեզի եգուր ջամփաներ փանամ քեզի գահսկնակ ադիգա բայց երբ հավատացյալը շատ սպաղ է մեղքի հետ խաղալ հաղորդակցությունը չի գա Աստված ժամանակը գանցնե որ մեզի քաշել տեպի իրեն Երկրորդ թուղթ Կորինթացիս 3-րդ գլուխը 16-րդ համարեն 18-րդ համարը բայց երբ դերոջը դառնան այն ադեն բիդի վերնան այն ծածկոցը արդ դերը հոգին է Եվ ուր որ դերը հոգին գա, հոն ազատություն գա, բայց մենք ամենքս փած երեսով դերոջը փառքը որբեսի թե հայելի մեջ դեսնելով նույն բատգերին համացայն գնորոքվինք փառքը փառք որբեսի թե դերոջը հոգիեն Ավելի ժամանակ գանցնենք դերոջը հետ, ավելի փառքը փառք գերտանք, ավելի գմեծնանք իր մեջը, ավելի գնմանինք իրեն։ Ասիկա բարձ 3 բաճարներ կամ 3 օրինակներ, ինչու Աստված գուզե որ իր եկեղեցին մեծնա սրբությանը մեջ։ Արակ օրինակ մը փերեն վերջը յետ պատկամին կանք։ Գիտեք, մենք ընդհանրապես հետաքրքրական է մարդոց գսես գիտես սխալի արածդ, մեղքի արածդ, մարդիկ ասեն it's okay, մեղքի ասե, գացե հաջու գարնենք մեղքին մեջ գնալ, գացե թե ասիկա մեզի համար սնունդավոր է։ Բայց ասված գսե գուզեմ որ եկեղեցի սուրբ լա, գուզեմ որ եկեղեցի մեծնա սուրբության մեջ, որբեսի դուք հաղթություն ունենաք, որբեսի դուք մեծնաք, որբեսի դուք զորանաք Որբեսի դուք հաղթություն ունենաք As օրինակը շատ կփերեմ C.S. Lewis-ը գսե մենք կնմանենք ճուճուխներ որ ասան կարծեք թե բզդիկ քիչ մճուր գա քեդինը մենք հոն ճուրին մեջ կցածկենք եւ ավազով ցեխով բաներ գշինենք եւ ասած գսե ցերկը դուր գուզեմ քեզի թեպի ձովեզեր դանիլ բայց մենք բզդիկ ճուճուխ ենք գուզենք այդ ցեխին մեջ խաղալ մեր հաջիկ հոնե Ասված գսե ոչ ցկե ավելի լավ ջամփամը գա ավելի մաքուր ջամփամը գա ավելի օրգնություն գա եթե միայն ինձի հետևիս Յետքանք մեր բատկամին եւ դեսնանք ասքեղեցկությունը որ եկեղեցին գրնա ապրիլ ավետարանին մեջ Ինչպես գիտեք մենք Եփեսոցիս
նամակը գսերդենք 4-րդ գլուխը պիտի գարտամ գրեթե 7-8 համար առաջին գես անցել շաբաթերինք միան պիտի գարտամ որ իդ կոնտեքստին մեջ լանք Եփեսացիս 4-րդ գլուխը 17-րդ համարեն Ուստի գսեմ ու դերոճմով գվգայեմ որ դուք անգամ մնալ այնպես չքալեք ինչպես ուրիշ հեթանոսներ գքալեն իրենց մտքին ունայնությանը մեջ որոնց իմացականությունը խավարած է ու օդարացած են աստուծո կյանքեն իրենց մեջ եղած դկիդությանը պատճառով եւ իրենց սրդին գուրությանը համար որոնք անսկա ըլլալով ինքնին ակահությունով անարագություն դվին ամեն գերբ բղձություն կործելու Բայց դուք այսպես չսորվեցաք Քրիստոսը թեև անոր վրայով լսեցիք եւ ասգե սորվեցաք թե ճշմարտությունը Հիսուսին մեջն է որբեսի ցեր վրայեն հանեք այն ցեր առաջվան վարմունքը ունեցող հին մարդը որ խապեպա ցանկություններով աբագանված էր Եվ ցեր մտքով ու հոգիով նորոգվիկ եւ նոր մարդը ցեր վրա հագնիկ որ աստուծո բատկերին պես արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ստեղծված է Օրնալի աստուծո խոսքը Ինչպես տեսանք անցյալ շաբաթ ամենքնիս հոս ասիգեցին մեջ եւ ամեն աշխարհի եկեղեցիներուն մեջ Or մգար որ մեր միտքին ցանկության մեջ գքալեինք Or մգար որ մեր սիրտերը քարացած են Or մգար որ մենք հերացած ենք Աստուծմե Or մգար որ մենք մեր կյանքին մեջ դերոջը բագասությունը գար Շեշ մնալ ռիանցիալ շաբաթ ասելով մեզ ես ալ ինքս ծեր հետ դնեմ մեզ շատերը Քեշ մարդիկ չենք Մեզ շատերը քեշ կյանք չենք ապրել Okay ցեզ մեզ շատերը քեշ կյանք չենք ապրել Քեշ մտածություն չունենք չենք ուզեր մարդոց վնասել Բայց իրականությունը ասելով Գյանք որ չունի անփրկությունը որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը գուտա գյանք մնե որ թեպի թժող կերտա Հաջիկ հասկացեք մենք երկինք չենք կերտար որտեվ բարի անցիկ ենք եւ բարի կորձեր գնենք բայց նույն ադեն մենք թժող կերտանք որտեվ մենք Հիսուս Քրիստոսը չունենք Եվ Պողոս առաքյալ գսե հիմա որ դուք քրիստոնյա եք, հիմա որ դուք հավատացյալ եք, հիմա որ դուք փրկված եք Հիսուս Քրիստոսին արյունով, հիմա որ դուք որդեգրված եք Աստուծմե, խաչին միջոցով գանչված եք դարբեր ստանդարտով մը ապրիլ։ Ինչու երեք օրինակ բերի։ Աստված գուզե որ սուրբը լանք, որտեղ ինքը սուրբ է։ Աստված գուզե որ մենք հաղթություն ունենանք աշխարհի մեջ եւ Աստված գուզե որ զորանանք եւ գնանք հաղորդակցվել իր հետ Ինչ որ հետաքրքրական է Պողոս առաքյալ օթին մեջ ասանք հարցումի պես բան մգնել է Եթե իսկապես փրկված եք Եթե իդ գարտան 20 եւ 21-րդ Համարը Պողոս առաքյալ գարձեք թե գսեգոր որ ցեր կյանքը պետք է վգայե ցեր փրկությունը 20 եւ 21-րդ համարը նայեք ասանք Պողոս առաքյալ ինչպես թեթև օթին մեջ ասանք բաներ գնեդե բայց դուք այնպես չսորվեցաք Քրիստոսը թեև անոր վրայով լսեցիք եւ անգեսորվեցաք թե ճշմարտությունը Հիսուսին մեջն է անգլերենով շատ ավելի հաստատ է as հարցումը անգլերենով գարտամ but that's not the way you learn Christ assuming that you've heard about him and were taught in him as the truth is in Jesus Պողոս առաքյալ գսե բայց ցուկ անհավատներուն բես չեք անչված ապրիլ որտեվ ցուկ
Փրկված եք։ Եթե իսկապես փրկված եք։ Ինչ որ հետաքրքրական է։ Սա կարծես է Պողոս առաքյալ գսե որ հիմա քու կյանքդ պիտի առնեմ եւ պիտի հարցնեմ քու կյանքդ գվայլե ասփրկությունը։ Քու կյանքդ գվգայե ասփրկությունը։ Ինչպես է անցյալ շաբաթ, այո, ադեներ կան, որ մենք կինանք։ Այո, ադեներ կան, որ մենք մեղքի մեջ ենք։ Այո, ադեներ կան, որ մենք դժվար բահեմը կանցնենք։ Այո, ադեներ կան, որ մենք գալի ամիսներով խնդիրի մեջ ենք։ Բայց Աստված գսե եթե փրկված ես, պիտի գրնաս ելալ մեջ են։ Պողոս առաքյալը իր ցայնին մեջ գնանք դեսնալ, գահարցնեք որ փամը գլագոր քու կյանքիդ մեջ։ Փամը գլագոր քու կյանքիդ մեջ։ Փամը գքաշեգոր թեբի ինձի, սրպուչան ջամփուն մեջ գքաշվիս կոր գսկասկոր որ սուրպոքին քեզ ինձի գգանչե։ Պողոս առաքյալ ասի աղվոր նշան է։ Ասի աղվոր նշան է։ Ասի սրպուչան ջամփան է, sanctification, բայց ավելի ասի progressive sanctification, հարաճ գներեք հայերենով կդա ասպարը, հարաճ թիմական սրպուչուն, progressive sanctification. Երբ մենք դերը գնդունենք գփրկվենք, եւ վերջը սրբուչան ջամփան գսկսի, եւ այս ջամփան պիտի դեվե մինչեւ մեր վերջին օրերը։ Անցյալ շաբաթ հիշեցի, որ եթե մենք իբր հավատացյալ անհոգ յանք մը ապրենք, եթե մենք իբր հավատացյալ յանք մը ապրենք, որ գսենք, օքեյ, մեղքի մեջ պիտի ապրիմ, անդարբերեմ, որ գրնանք վայելել եւ գրնանք ոչ վայելել, բայց գրնանք նմանիլ անհավատիմը։ Երբ մենք իբր հավատացյալ անդարբերը լանք ինչպես գաբրինք, մարդիկ կրնան լման գասկազիլ, եթե մենք իսկապես փրկված ենք։ Բայքար մգա ծեր կյանքին մեջ, աս օրական, աս ամեն ադեն, աս բادرազմ մգա մեղքին թեմ, դու գաբված եք Աստուծո հոգին հետ։ Աստուծո հոգին ցեզի գհրեգ որ վերանորոգվիկ, որ սուրբ կյանք մը ապրիկ, ինչ որ մենք կանչեցինք հարաճ թիմական սրբություն։ Ասիկա չեմ գիտեր ինչու արագ ցևով գրեցի, շատ պիտի չի շեշտեմ, անգլերենով պիտի ասեմ եւ վերջը հայերենով պիտի թարգմանեմ։ Do you know that progressive sanctification could be lived as we tread in mud? Progressive sanctification could be lived as we tread in mud. Հայերենով հարաճ թիմական սրբությունը գրնանք ապրիլ, երբ մենք ցեխին մեջ կգալենք կոր։ Բսել է թե ասված գդեսնա ինչ է գանցնիկ։ Ասված գդեսնա ծեր դժվարությունը, ասված բարականեր գդեսնա եւ գահասկնա, ասված գիտե որ մենք դգարենք, ասված ամեն աս դեսնալով գսե գիտեմ որ դու ցեխին մեջ ես, բայց եթե քու աչքերդ իմ վրաս են, հավատա սրբուչան ջամփուն մեջ ես։ Ադեներ մենք գթերինք աս ջամփուն մեջ, ադեներ գվազենք աս ջամփուն մեջ, ադեներ գքալենք աս ջամփուն մեջ, ադեներ գսողանք աս ջամփուն մեջ, բայց ադեներ ցեխին մեջ ստակ ենք, բայց դեռ ան ջամփուն մեջ ենք, որտեվ մեր աչքերը խաչին վրան են։ Եվ Աստված գտեսնա որ բայքար մգա եւ Աստված գսե եկուր, մի գնալ։ Մարդոց ժողովի ադեն եւ գարձեմ 5 շաբթի մեր Սուրբ Եկի Սերդողության ադեն հիշեցի
Գիտեք, շատ մեծ դարբերություն մգա զղջալ եւ աբաշխարել։ Շատ մեծ դարբերություն մգա զղջալ բարին մեջ եւ աբաշխարել բարին մեջ։ Regret and repent. Շատ մեծ դարբերություն մգա։ Առաջ որ ամենքնից հավատացյալը լանք, ես գիտեմ, որ հաջող չեն գտնար մեգումը վիրավորել, գհուսամ։ Գիտեմ, հավանաբար, ցեզ մեջ շատերը բարի անցիկ էիք։ Եվ ճշմարտաբար բարակային մեջ գիտակցաբար կամ անգիտակցաբար մեգումը վիրավորեցիք եւ վերջը զղջացիք։ Ես գիտեմ, երբ ես թեր անհավատ էի, երբ մեգումը գվիրավորեի, շատ քեշ կսկայի։ Չէի ուզեր իրենց ածավին մեջ դեսնալ։ Գերտայի ներողություն կխնդրեի, իսկապես գզղջայի, բայց չէի աբաշխարեր։ Դարբերությունը զղջալ եւ աբաշխարել, regret and repent, ինչ է։ Զղջալը աշխարհին համար փաց է, աբաշխարելը Աստուծո հետ կորձի մեջ գինանք։ Regret is open to the world, but repentance involves an act where God is present. Դարբերությունը ադե։ Մենք շատ գզղջանք։ Մենք շատ գզղջանք, երբ սխալ բանը գնենք։ Բայց Աստված գսե աբաշխարությունն է, որ պետք ունիք։ Իբր հավատացյալ, եթե զղջանք առանց աբաշխարել, չուրի գրնակ թափել ադիգա։ Իբր հավատացյալ, եթե զղջակ եւ չաբաշխարեք, բարապ դեղը զղջացիք։ Ինչու, որտեւ միան քեշը սկացիր։ Փամը ըրիր քեշը սկացիր։ Գերտաս ներողություն կխնդրես ադ անձը, որ վիրավորեցիր, բայց եթե աբաշխարություն չի գա, եթե Աստուծո չի թարնանք ասխնդիրին մեջ, եթե լման 180% չի թարնանք եւ ետ դերոջ չի մոներնանք եւ ներողություն չի խնդրենք, եթե զորություն չի խնդրենք, եթե Աստուծո չի հարցնենք, որ մեզի ավելի զորություն տա, որ ադնույն սխալը չնենք, ադե դարբերությունը։ Աշխարհը գզղջա, հավատացյալները գզղջան եւ գաբաշխարեն։ Ներողություն կխնդրեն եւ վերջը դերոջը գսեն դեր օգնե ինձի որ ասիգա նորեն չնեմ որև գիտեմ սիրտդ գդրեցիր։ Գիշեք երբ դուք դերը չեք ընդունած ձեր կյանքին մեջ, եթե սխալ բանը գնեիք, առաջին բանը կմտածեք աման դերոջը սիրտը գդրեցի։ Ոչ։ Աստված չգա ձեր կյանքին մեջ անդարբեր եք, yani Աստված մգա, բայց մեգումը վիրավորեցի, ինչ գսենք, գարժեր, որտեվ չես գիտեր ինձ ինչ հրավ եւ ասբամությունը գա եւ ադիգարի, Աստված է, ինքը հոն, ես խնդիրին մեջ եմ։ Բայց երբ դերոջ կմոտենանք եւ գսենք, այո գնթունիմ քու փրկությունդ, այո գնթունիմ որ դու Աստված ես եւ ոչ միան ստեղծագործության Աստված ես, բայց փրկարող Աստված մնես որ գուքաս եւ աշխարհը կփրկես եւ իմ մեղքերուս համար մերար եւ գուզես հաղորդակցվենք, ոչ միան գզղջանք, բայց գաբաշխարենք, որտեվ գսենք դեր վայելեցուցիչ չեր ինչ ըրի։ Դեր քու սիրտդ գդրեցի, առաջ որ եղբորը սիրտը գդրեցի։ Գզղջանք, բայց գաբաշխարենք։ Եվ եթե աս չի հասկացանք, աս մեր Եփեսոցի նամակին կոնտեքստը պիտի չի գրնանք ապրիլ։ Աս նամակը պիտի չի գրնանք ապրիլ։ Եթե միան հասկանանք ինչ է զղջել, բայց զղջել եւ աբաշխարել չեն կրնար հասկանալ։ PowerPoint-ը այո 22-րդ համարին մեջ գրված է որբեսի ծեր վրայեն հանեք այն ծեր առաջվան վարմունքը ունեցող հին մարդը որ խապեպա ցանկություններով աբագանված էր
Սիրելիներս ճիշտ ինչ է աս հին անցը, ով է ադ հին անցը։ Հիմա չեմ ուզեր Սուրբ Գիրքեն կամ ատլիստ նոր գդագարանին ամեն օրինակները հանել ինչ է հին անցի վարմունքը։ Որ բավական ժամանակ պիտի առնի։ Բայց մեր նամակին մեջ, Եփեսացի նամակին մեջ պիտի տեսնանք քանի օրինակներ։ Եվ ուրիշ բաճար ինչու չեմ ուզեր սկսել գրել ամեն սխալները, որ անց մգրնա անել, որտեվ եթե իսկապես Քրիստոսին մեջ ենք, եթե իսկապես փրկված ենք, եթե իսկապես սորված ենք ով է Քրիստոս, եթե իսկապես Սուրբ Հոգին մեր մեջ գաբրի, օտոմատիկ ցևով Սուրբ Հոգին մեզի պիտի համոզե եւ հանդիմանե ինչ գնենք, որ հին անցը գվայլի։ Եվ ադոնք, որ Սուրբ Հոգին ցայնը չեն գրնար մտի գնել, եւ ամուստացած են ցերգինը գրնած է եսել ցեր սխալներով։ Դիգա ջոկ մներ։ That's okay. Սիրելիներս, երբ մենք գուզենք ավելի մոդենանք դերոճմով, Գամ դերոչին մեջ մեծնանք, դերոչը մեջ մեծնանք, ամեն անգամ որ սխալ բամը գնենք, Սուրբ Հոգին պիտի հանդիմանե ցեզի։ Եվ պիտի գիտնանք ինչ է ցեր սխալը։ Եվ եթե չեք գիտեր, եթե աս ցեր ըրածը սխալ է կամ ոչ Սուրբ Գիրքը բացեք եւ հոնդեղը թող գրված սողլա։ Քողությունը սխալ է։ Գրաբաշտությունը սխալ է, բորնգությունը սխալ է, ամեն ինչ գրված է։ Իբր հավատացյալ գնանք այսօր դուն երթալ թուղթ մադիդ առնել եւ քրել եւ ցանգ մշինել ամեն բաները որ դուք սխալ գնեք երթեր անհավատ եք եւ նույն ադեն գնանք ադնույն թուղթ մադիդ առնել եւ քրել իբր հավատացյալ ամեն անգամ որ սխալ բան գնեք որեւ Սուրբ Հոգին ցեզի կհամոզե Սուրբ Հոգին ցեզի կհամոզե Գադեմ ասնույթին վրան շատ teaching բեչունինք, բայց միան պետք է կործենք ասգեդին մեջ։ Պետք է միան կործենք ասգեդը մեր կյանքին մեջ։ Գիտեք, դարբերություն մը գա փամը քիտնալ եւ դարբերություն մը գա փամը ընել ասկիդության համեմատ։ Դարբերություն մը գա փամը քիտնալ Եվ դարբերություն մգա փամը ընել ասկիդության համեմատ։ Okay? Ամեն մարդ ամեն ինչ գիտե։ Մանավանդ հավատացյալները ամեն ինչ գիտենք եւ ալավելիով։ Բայց մեծ դարբերությունը լա փամը քիտնալ եւ դարբերություն մգա փամը ընել ասկիդության համեմատ։ Ասված հաջույքը ուր գարնե։ Ասված հաջույքը ուր գանե։ Որ մենք բարձ ասկիդությունը ունենանք Գամ մենք աբրինք ասկիդությանը համեմատ։ Ցերկ-ցերկի գերտանաս, աս ճշմարտությունը հավատացյալին համար ցերկ-ցերկի գերտա։ Ոչ միայն գիտենք ինչ է հին կյանքը եւ նոր կյանքին դարբերությունը, բայց գուզենք փամը ընել ասոր մասին։ Օրինակը Եկիդենք պետք է փարգանանք, ամեն մարդ գիտե դիգա, բայց մեր դգարության մեջ ոչ միայն կփարգանանք, բայց մեղք կքործենք։ Անցին չեն կսեր գիտես ըրածը սխալ է եւ ոչ ոտքի պիտի գնամ եւ իրավունք չունիս ընել ասիգա, ոչ մե հանցը վերեն վարա գլվանք։ Աման, վերեն վար գարձես թե անցը յանի մեգը մերծուց։ Ասոխոսքը գիտե մի փարգանար։ Ու աչի ասոխոսքը գսե փարգացի, բայց մեղք մի կործեր։ Ացիգա քանի մշապատեն կամ քալ շապատ գալի պիտի տեսնանք։ Մենք գիտենք մեր սխալները ինչ են։ Ճշմարտաբար կարողությունը չունենք փամ ընել ասոր համեմատ։ Ինչու? Որտև Աստծո զորությունը չունենք։ Սուրբ Հոգին ունենք, բայց անգյունը հոն հանքից նստած է, գսե տուն ինձ մի խառներ, եսա քեզի պիտի չխառնեմ։ Տուն հոն գեցիր, եսա հոս կենամ։ Սիրելիներս, Աստված գուզե, որ ամեն խնդիրի մեջ
հոնդեղը հաղթություն առնենք։ Ասված գուզե խնդիրին մեջ հաղթությունը առնենք, ինչու որ հոն փաստ մինե որ Սուրբ Հոգին գփնտրենք, իր զորությունը գփնտրենք եւ իր ներկայությունը գփնտրենք։ Ամենքնից հոս գադարյալ ցևով գրնանք թե զղջալ թե աբաշխարել խնդիրեն վերջ։ Մեզ մեջ շատ քիչ էր գրնան հաղթություն առնել խնդիրին մեջը։ Եվ ես առաջինն եմ։ Ես առաջինն եմ։ Okay? So մի ասեք, okay, բադվելին առաջին ենք նա գծած հույալլա ամենքնից ցախողենք միասին։ Ոչ։ Ասել է թե ես ցեզի գքաչալերեմ, որ դուք խնդիրին մեջ հաղթություն առնեք։ Okay? Գիտեք, շատ ավելի կորձ գարնե, հավատացեք ասիգա։ Շատ ավելի կորձ գարնե խնդիրեմը վերջ, ներողություն խնդրել եւ վերջը խնդիրը լուծել, քան թե մեկ կդոր խնդիրին մեջ Սուրբ Հոգին զորությունը խնդրել եւ ասել երկու քայլ յետև առնեմ, ասես հոգիս, ընկերս, եղբայրս, քույրս, մեկ վարյան։ Խնդիր մգահոս չարժեր։ Խնդիր մգա ինչպես պիտի լուծենք։ Գիտեք, շատ ավելի կորձ գարնե մեկ կդոր հոնդեղը խնդիրը լուծել, քան թե բայթիլ, բորալ, աղոր կսկանք, ուֆ, բե գրծա վերեն վալ անցը եւ վերջը երկու շաբաթ չես կնար անցին հետ խոսիլ։ Եվ ադոր մեջ քունդ կգործընծնես։ Եվ ադոր մեջ Սուրբ Հոգին քեզի կխանգարե։ Եվ ադոր մեջ արցուն կթափես։ Եվ քեշ կսկաս։ Եվ գզղջես, հիմա պետք է երթաս եւ խոնարհիս եւ աբաշխարես եւ ներողություն խնդրես եւ ադգամուրջը ետ շինես։ Հավատացեք, իբր հավատացյալ շատ ավելի թյուրին է խնդիրին մեջ Աստծո զորությունը խնդրել, խնդիրը լուծել հոն, քիչ մխոնարություն գարնեցես մե, but it's okay, խոնար անցեք, գրնանք ավելի խոնարություն ու գնալ մեր կյանքին մեջ, քան թե շատ ավելի խոնարություն փնտրել եւ երկու շաբաթ վերջ աս խնդիրը լուծենք։ Okay, so այսօրվա մեկ բանը եթե գուզեք առնել ասիգարեք, ավելի թյուրին է խնդիրին մեջ չմտած լուծեք, քան թե խնդիրին մեջ բայթիկ եւ շաբաթներ դեվե եւ աս շաբաթներուն մեջ գիտեք ինչ, դուք կգարձեք դերոջը գմոդենակոր, բայց դերոջ չեք մոդերնակոր։ Արդեն դերոջը սիրտը գդրեցիք խնդիրին մեջ։ Մեր մարդոց գներեք, երբ գիտեք, որ ծեր կյանքին մեջ փամը գնեք, կամ փամը գա, որ հին անցին գվայլ է, և դուք փամը չեկներ ադոր մասին, գրնակ սկսել հարցնել ինչու ծեր կյանքին մեջ խնդիրներ կան, գրնակ հարցնել ինչու ծեր կյանքին մեջ խաղաղություն չի գա, գրնակ հարցնել ինչու ծեր կյանքին մեջ չեք մեծնարգոր, գրնակ հարցնել ինչու օրհնություն չի գա, գրնակ ամեն այս բաները հարցնել, եթե դուք աբրիկ ադհին անցին կյանքը։ Okay? Եթե մենք հոս անվայել կյանք մը աբրինք, կրնակ իսկապես հարցնել ինչու բաներ սխալ գլանգոր կյանքիս մեջ, ինչու խաղաղություն չի գա, ինչու դերոջ ներկայությունը բագաս է, ինչու օրհնություն չի գա, ինչու չեմ մեծնարի պր հավատացյալ, որովհետև այդ կյանքն մեջ կա բրիսկոր։ Մեր մարդոց ծառայության մեջ հոստեղ men's ministry գենթանի ճշմարտություն մը գփորձեմ ապրիլ մարդոց հետ։ Ասել է թե որ ամենքնից արդոնությունը դված ենք մեկս մյուսին, որ եթե մենք սխալի մեջ կամ մեղքի մեջ ելանք, որ մեր եղբայրը գրնա քալ ասել եղբայրս գներես։ No. Ռադը սխալ է, մտածած ցևը սխալ է, շարժումը սխալ է, հաջիս հերիք է։ Եգուրաղոտ ենք։ Եվ իմ հույսս, որ աս եկեղեցին մեջ ամեն մարդ աս ճշմարտությունը ապրի։ Okay? Մենք բզդիկ խումբ մնենք դարիներով միասին մեծանք, ադոր համար 12 դղոց հետ գրնանք աս հանգստությունը ունենալ։ Ասել չէ յալլա ամեն եկեղեցին գանչեք ու կյանքիք մեջ, որ ամեն մարդ կա եւ իր մադը տնե։ Բայց ալիս մեկ երկու անցում ունեցիր կյանքիդ մեջ, որ երբ գտեսնա գսե no, եգուր հոս, պետք է խոսենք։ Շատ կարևոր է,
շատ կարևոր է, որ աս accountability-ն ունենանք, աս հաշիվ բահել մեկը մյուսին հետ։ Գիտեք ինչ։ Okay, ես դարբեր եմ, որ եկեղեցին հովիվն եմ սոցուբը եւ քավազան ունիմ։ Բայց եթե մեկը ցեզի մոդենա, եթե եկեղեցին մեջ մեկը ցեզին մոդենա եւ հանդիմանե, բիդի չի ընդունի կարելի։ Գիտեք ինչու։ Ոչ որտեվ հբարդեք, որովհետեւ ամենքնից հբարդենք, բայց որտեվ իրեն աս իշխանությունը չեք տված, որտեվ աս անցին աս արդոնությունը չեք տված, որը սեր ներ, եթե ինձի գտեսնաս սխալին մեջ հաջիշ եկուր ինձի օգնե հանդիմանե։ Այն օրը, որ դուք մեգումը աս իշխանությունը գուդակ, yani ոչ դիկտատոր ցևով յալա գյուն փատ բիդի չնամ ցեր վրան, բայց սիրո միջոցով բիդի գրնակ ընդունիլ, որ մեկը կա եւ փարի ցևով ցեզի հանդիմանը երբ սխալ բամը գնեք եւ բիդի լսեք իրեն եւ բիցես վալ գիտես ինչ շնորհակալ եմ բայց եթե դուք մեգում աս արդոնությունը չեք տված այն օրը որ անցկա բիցե էտուն ով ես քեզի yani քո խնդիրները չես տեսած Okay, so շատ կարևոր է որ դուք անց 1, 2, 3 անց ունենաք որ ձեր կյանքին մեջ են որ փած կյանք մը գաբրիկ այսօր շատ կորձնական բայց բարձ բատկան մնե ինչպես կարելի է ասիգա ապրիլ okay ասի մեծ հարցումն է okay հասկացանք okay հին կյանքը մորցիր okay սխալները են հերու բայց ինչպես գրնանք անել Անգարելի է աս ճշմարտությունը ապրիլ։ Պողոս արաքյալ 20-րդ համար մեզիկ փանալին գուտա եւ ծեր մտքով ու հոգիով նորոգվիկ։ Okay, ասիկա թամանությունը քիչ մը սխալ է անգլերենով ուր ասամարը 20-րդ համարը Փուն թամանությունը գսե եւ ծեր միտքին հոգիով նորոգվեցեք The spirit of your mind Okay Ոչ թե նորոգվիկ ծեր հոգիով եւ մտքով, բայց ծեր միտքին հոգիով վերանորոգվիկ։ Ինչը սել է աս ծեր միտքին հոգիով վերանորոգվիլ։ Կարողություն մգա, որ այլափոխվինք։ Yani ասված գիտե, որ ես դգար անց մնեմ։ Ասված գիտե որ սահմաններ ունիմ ես իմ անցս գիտեմ անգարելի է հաղթություն ունենալ աս դեղերը իմ կյանքիս մեջ Պողոս արաքյալ գսե քախնիկո հոսե եթե ծեր հոգին միտքով վերանորոգվիկ Սիրելիներս հոգևոր supernatural փամը Բեչե Allah մեր կյանքին մեջ որբեսի փոխվինք Okay Հոգևոր supernatural փամը բեչե որ մենք վերանորոգվինք բայց աս քրելով էսի ոչ Այո Հոգևոր supernatural փամը պետք է Allah որ մենք վերանորոգվինք եւ ասիգա փրկությունն է Ադիգա փրկությունն է We need a divine supernatural act Եվ ադիգա փրկությունն է Ով որ հայերենը գսիրե փարը գրծակնալ ցեզի համար Քեպնագան գսվի քեպնագան supernatural իրական Wow Okay Քեպնագան փամը պետք է ըլլա եւ աս քեպնագան փանը փրկությունն է Եվ փրկության վերջ ուրիշ քերտնական փամը պետք է եւ ասիկա սուրբ հոգին զորությունն է ավելի զորություն ավելի աստուծո զորությունը որբեսի հաղթությունը առնեմ իմ կյանքիս մեջ 26-րդ համարը պետք է գենթանանա պետք է վերանորոգվենք մեր միտքին հոգին մեջ բայց առաջ որ մեր միտքին հոգին վերանորոգության մասին խոսենք Առաջին քեպնական փանին մասին պիտի խոսենք փրկությունը Սիրելիներս շատ բարձ է Ձեր անցը նայեցեք Ձեր սերդի վիճակը
նայեցեք դերը ներկա է սիրտիս մեջ, դերը Գաբրի սիրտիս մեջ, եթե ոչ, ասեք դերը, ես քո փրկությունը պետք է ընդունիմ։ Այս փրկությունը թե ուղղացիկ եւ թե հորիզոնական կորձ գունենա։ Եվ այս սրբությունը թե ուղղացիկ եւ թե հորիզոնական աստեցություն մգունենա։ Փրկությունը Աստծո հետ մեզի հաշտություն գուտա եւ փրկությունը մարդոց մեջ մեզի հաշտություն գուտա։ Եկեղեցին մարմինին հետ։ Սրբությունը Աստծո արչև մեզի գզորացնե, մեզի գմաքրե եւ սրբությունը մարդոց հետ մեզի գզորացնե։ Եվ այս սրբությունը եւ փրկությունը մեզի ճիշտ սեղանին գբերե։ Ճիշտ Աստծո սեղանին գբերե։ Հաղորդության սեղանը ինչ է։ Հաղորդության սեղանը վկայություն մնե, որ մենք գաբրինք, ճշմարտություն մնե, երբ մենք հաց եւ քինին գառնենք, ասենք դեր, ես քու հետդ արդար եմ, որտեվ քու որդիդ արդարությունը ինձ գծածկ է։ Okay? Բայց ոչ միայն փրկությունը մեզի սեղանին գմոդեցնե, սրբությունն ալ մեզի սեղանին գմոդեցնե։ Ինչու սրբությունը? Ոչ որտեղ մենք գադարյալ անցիկ ենք, բայց որտեղ մենք չանք կթափենք ուրախ եւ խաղաղ եւ հանդարտ կյանք մը ապրիլ մեկս մյուսին հետ։ Աս է սեղանը Աստծո հետ շիդակ, մարդոց հետ շիդակ։ Եվ մեր եղբայրը այսօր հիշեց, երբ գարթացինք ընթերցում քիրքին մեջ, ասիգա վկայություն մնե, որ մենք գճանչնանք Աստված իբր հայր, բայց նույն ադեն հերու կգենանք սեղանեն, որտև հիվանդություն գուքա մեր վրան, երբ մարդոց հետ շիդակ չենք, քրված է, օր որ անարժանապար գմոդենա սեղանին, թադաբարդություն գբեր է իր կյանքին մեջ։ Գիտեք ինչու, որտև Աստված գեղձավոր կյանքով ժամանակ չունի սպաղվել։ Աստված գսե արդեն խաչը արի, արդեն զոհը արի, արդեն որդիս քեզի համար զոհեցի, հիմա ընդունեցիր, հիմա իմ հոգիս քու մեջդ գաբրի, եւ եթե խնդիր ունիս մեկում հետ քնա եւ հաշտվիր, քնա եւ հաշտվիր, բայց չմոդենաս աս սեղանին, որև քու անցի թադաբարդություն մինչև հիվանդություն գբերես։ Աստված գսե շատ ավելի մեծ օրհնություն կա, եթե երթաս մեկում մոդենաս, ներողություն խնդրես, սիրտդ փանաս, սիրտդ բարբես։ Շատ ավելի մեծ օրհնություն կա հոն, քան թե թուն բարձապար կաս, հացը քինին առնես եւ գեղձավոր ցևով առնես Աստծո առջև։ Եվ սիրելիս այսօր հոս պիտի գենանք։ Պիտի շի խոսենք աս քետնական հոգի, միտքի հոգին վերանորոգություն, ասի քալ շաբթվա պիտի ցկենք։ Ասի քալ շաբթվա պիտի ցկենք։ Այսօր գրցանք հասկանալ ինչու Աստված գբահանչե, որ իր եկեղեցին սուրբ եւ մաքուր լա։ Ինչու հաջույք կառնե, երբ իր եկեղեցին սուրբ եւ մաքուր է։ Երբ մենք սուրբ եւ մաքուր կյանք մգուզենք ապրիլ, իրեն կփարավորենք։ Ինքը գուրախանա։